Հարգելի հայրենակիցներ, դավաճանների այս իշխանությունը շարունակում է երկիրը թշնամուն հանձնելու քաղաքականությունը։ Մենք պետք է դիմադրենք թշնամու և Նիկոլի օրակարգին, հեռացնելով Չարիքի այս իշխանությանը։ Դրա համար մեզ պետք է համառություն, միասնություն և աննահանջ պայքար։ Սա է մեր ժողովրդի գլխավոր խնդիրը, որը միասին լուծելու ենք։ Հուլիսի 1-ին, ժամը 19:30-ին, հանրահավաք Ֆրանսիայի հրապարակում։ Աստծով, ոգով, մինչև վերջ։